Գիտեք, բնականաբար ցանկացած լարում տարածաշրջանում, հատկապես այսքան մոտ տարածաշրջանում, ի վերջո Հայաստանի սահմանակից հարևան երկրում է, բնականաբար առաջացնում են մտահոգություններ, որ կարող է ընդհանուր առմամբ անվտանգային իրավիճակը լարվի տարածաշրջանում։ Բայց ինչ վերաբերվում է Ադրբեջանի կողմից Հայաստանի վրա հարձակման, ես պիտի շարունակեմ պնդել, որ Ադրբեջանը չունի հիմնավոր պատճառ եւ լեգիտիմություն Հայաստանի վրա որևէ կերպ ագրեսիա սկսելու համար։ Ուստի անվտանգային միջավայրը բոլորովին տարբեր էր 2022-ին եւ 2025 թվականին, եւ բացի այդ, հիշեցնեմ, որ Հայաստան եւ Ադրբեջանը ունեն պատրաստի խաղաղության պայմանագրի տեքստ, որը Հայաստանը պատրաստ է ստորագրել այսօր։ Բայց Ադրբեջանը պատրաստ է։ Դե Ադրբեջանի դիրքորոշման մասին գիտեք, եւ Հայաստանը աշխատում է եւ շարունակում է բանակցությունները եւ քննարկումները խաղաղության պայմանագրի ստորագրումը հնարավորինս մոտեցնելու համար։ Այսինքն